Save Hovaz, Save Hovaz Mek, եւ գումարը նաեւ Save Hovaz 2-ը, որ եթե դա մի ամբողջություն է, ես արդեն քիչ առաջ էլ ասեցի, մենք դեռ մեծ կռիվ ունենք տալու, ընդհանրապես, եւ ասելիքը այնա մի քիչ բարդ է այս թեման, իհարկե, ես ասեցի, որ մենք միշտ պետք է արթուն լինենք, զարթուն լինենք, այնպես ինչպես արթուն են այս տղաները, սա Սեյֆ Հովազ ինքը ծրագիր է, որը գործել է ժամանակին, որը հիմա էլ է պատրաստ գործելու ժամանակին, դա մեր արթնացման ոտքի կանգնելու ավելի ճիշտ անվտանգության ծրագիր է, բայց սա գերավստական վեպ է, որի մեջ խոսում են պրոֆեսիոնալները իրենց գծով, եւ դա մեր վաղվա անելիքն է։ Այս վեպի մեջ 89-ից միջև մեր օրերն են ընդգրկում, եւ առաջի վեպում միջև 96 թիվնի 89-ից, ունեղ բազմաթիվ գործողություններ կան, ընթերցող առաջի անգամ է, դանք այնպիսի հզոր գործողություններ են, բայց առաջի անգամ են լսում, որովհետև փագ ա եղել։ Հետագա երկրորդ գրքում, որ երկու ամիս հետո հուսով եմ, որ լույս կտեսնի, ծրագիրն արդեն ամբողջական Երևան այդ գործողությունների, երկրի պահպանման, անվտանգության պահպանման գործողությունների, բայց նորից եմ ասում, սա գեղարվեստական ներկայացում է իրավիճակի, բոլոր անձիկ գեղարվեստական են, պատկան տղաները, մարդիկ, գիրքը հուշարար է նրանց, ավելի ճիշտ այդպես ասեմ, եւ այն պատմությունն է, որը թաքնված է եղել ժողովրդից, անհրաժեշտություն ձելնելով շատ դեպքում, որոշ դեպքերում էլ այդ թաքնվածությունից օգտվում էին բոլորովին այդ ամենի հետ գործ ունեցող մարդիկ, հետևել են։ Եվ ինչու է կարևոր, որ հիմա ու այսօր հրատարակվի գիրքը։ Ես կասեի, որ այնպես է ստացել, որ այսօր շատ ավելի անհրաժեշտ է, բայց ես չեմ գնում ժամանակաշրջանը ընտրում, ընդհանրապես ժամանակաշրջանն է քեզ ընտրում, համընկելա, ես սա գրելու էի մի օր, ու հերթականություն այդպես եղավ այս պահին, բայց մենք բոլորս միասին մեծ անելիքներ ունենք, ու ինձ թվում է, որ անելիքների մի մասը, թե ինչ պիտի անել, այս գրքի մեջ է, դրամար են համարում նաև մասնագետները ծրագրային վեպ, բայց սա նորից եմ ասում, ընդունենք որպես գեղարվեստական, որովհետև որպիսի հետևանքները դրական լինեն, այդպես ասեմ։ Ապրելու երկիր կուսակցությունը եւ նրա լիդերներին ծանոթ եմ վաղուց, եւ իրենց գործունեությանն էլ Մանեն եւ ամբողջ խումբը ամեն օր այն մեծ մեգանախատներից բռնացած բացադրում են, բայց քանի որ այսօր մենք գրքի մասին ենք խոսում, եկեք խոսենք գրքից։ Ինքան բան կա փոխելու, տրանսպորտից սկսած, հենց էլ է, որ ոմանք մեգանախագծերը սկսում են իրենց կարծիքով ձեռարնել, թե դա անիրագործելի է, դրանք շատ կոնկրետ գործողություններ և կոնկրետ ժամկետի մեջ կատարվող ծրագրեր են, որոնք ահագին կթեթևացնեն մեր հոգսերը և ավելի բարեկեցիկ դարձնեն։